Ողջույն։ Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը պաշտոնան կարվեց։ Պաշտոնան կարվեց Գեղավարի ու Գրեհիկ ձևով, մեկ մարդու Փաշինյանի ցանկությամբ։ Եթե Նիկոլն ասեր, որ պետք է աստվածացվի Մարությանը, նրան դեմ քվյարկողները դա կանեին։ Ինչպիսի քաղաքապետ էր Հայկ Մարությանը։ Վատ։ Բայց նա պաշտոնան կարվեց դրա համար, ոչ Պաշտոնան կարվեց նրա համար, որ որպես ԽՊԱ-ական իրեն վատ է պահել եւ խորթացել է կուսակցությունից։ Հայկ Մարությանն էլ բացատրեց, թե ինչու է խորթացել։ Մարությանը իր ելույթում կարծես այս կարճ ասած հաղորդումը կարդար։ Իրենց թիմի մասին ասած այն, ինչը ես ասում եմ գրեթե ամեն օր։ Մարությանը ուղղակի դա ասած միայն իր հրաժարականի ճառը կարդալիս, բայց ասած որպես ներսի մարդ։ Սա Նիկոլի թիմի հերթական լայն ճակներ։ Այս թիմում բոլորն են Հայկ Մարության, այսինքն պոտենցիալ գնացող։ Նրանք կապել են ճամպրուկներն ու իրենց գնացքին են սպասում։ Հայկ Մարությանն իր հրաժարականի ճառը կարդալիս շատ ճիշտ ներկայացրեց, որ իր թիմը հեռացել է հեղափոխության արժեքներից, եթե իհարկե այս հեղափոխությունը արժեք է ունեցել։ Մարդը ասում է, ես հեղափոխության ուժով եմ դարձել քաղաքապետ, ինչի եք ԿՊ ուժով ինձ հեռացնում։ Դուք ասում եք, ժողովուրդն է ընտրում, ժողովուրդն է որոշում, բայց ինչու եք ինձ հանում ԿՊ ուզելով, ոչ թե ժողովրդի։ Պնդում է, որ իր կուսակցությունն արդեն դավաճանել է բոլոր սկզբունքներին ու շատ ճիշտ բացատրում է, թե ինչու է այդպես ասում։ Միայն թե կիսատ է ասում։ Երևի մի օր կլրացնի ու էլի բաներ կպատմի։ Հայկ Մարությանը դժգոհություն է հայտնում, թե գաղտնի որոշմամբ պաշտոնյաների աշխատավարձը Նիկոլը կրկնապատկել է, երբ մենք ունենք բազում պրոբլեմներ, 30% աղքատություն եւ այլն։ Ճիշտ է ասում։ Ընդ որում, մինիստրների աշխատավարձերի կրկնապատկումը ու պարգևավճարները առաջին գաղտնի որոշումներ Նիկոլի, բայց ամենավատը չէր, դրանից հետո մենք ունեցանք հայրենիքի հանձնում, գաղտնի ու թաքուն։ Մարությանը ճիշտ է ասում, հեղափոխականի գերնպատակը պետք է լիներ ուրիշների կյանքը բարելավելը։ Դուք եկած չեկաք, սկսել եք ձեր կյանքը բարելավել։ Բայց կիսատ է ասում։ Այդ պարգևավճարները չասած, որ ստանում են պետական բոլոր հիմնարկներում ու նաև Երևանի քաղաքապետարանում, ասած, որ այս նեղ մաջալին 200 000 դոլար են տալիս մի պաշտոնյայի պատավատի համար, բայց չխոսեց մյուս անիմաստ ծախսերի մասին։ Օրինակ անիմաստ ու գերթանկարժեք թռիչքների, ԿՊԱ-ական շոուների, վերանորոգումների, հարյուրավոր ախրանիկներ պահելու եւ այլնի մասին։ Այո, ճիշտ է ասում, բա հեղափոխությունը դրա համար են կարել։ Ալեննեն նեղվել էր, որ իր ավտոն միշտ հիշեցնում են, ու Հայկ Մարությանի մասին ինչ գիտեր սկսեց պատմել, առանց հարցաքննության։ Այդ հեղափոխական թիմը ամեն ինչից զատ, զուրկ է նաև տղամարդկությունից։ Այնտեղ, որ մեկը հեռանում է թիմից ու կոպիտ քննադատում, սկսում են իրար անցյալի անձնական բաները հիշեցնել, ապրածը դեմը դնել, թե դու ես ինչ օրը կոֆեի սեղանի շուրջ ես ասիր, ես քայլում էի դու եկար մեջքիցս գրկեցիր, դու ես ինչի հետևից ես բանը խոսացիր, սրա կնգան սենց, նրա մարդուն սենց, սա սերիալ նայող բամփասչի կնգաթիմ է, ու որքան բարձր պաշտոնյա, այնքան բամփասչի։ Սրանք ապրում են այնպես, ինչպես վերջին օրեր լինեն աշխարհի, էլ անպաշտոն վիճակում չեն լինելու, փողոց դուրս չեն գալու, մարդկանց չեն տեսնելու։ Հա, մեկ էլ ոնց որ ընկեր շրջապատել չունեն, այդ իրենց ԿՊ-ից դուրս, այդքան չեն զսպում իրենց։ Հայկ Մարությանը պատմում է, թե իրեն ստիպում էին իր աշխատողին գործից հանել հակաիշխանական գրառման համար։ Ասաց, թե չի հանել, բայց կիսատ ասաց, որովհետև չասաց, որ իր թիմը լիքը մարդկանց գործից հանել է հենց այդ պատճառով։ Բժշկի են հանել աշխատանքից լայքելու համար, դիվանագետի են հանել, թաղապետարանի ու բազմաթիվ այլ պաշտոնյաների են հանել գործից։ Մարությանը բողոքում է, որ իրեն զանգում էին պաշտոնյաներ եւ արտոնություններ էին խնդրում իրենց մերձավորների համար, շինթույլտվություններ, հողերի ընդլայնում եւ այլն, ու մերժվել են։ Մի գուցե ապրի Հայկ Մարությանը, բայց էլի կիսատ է ստացվում։
նա չասաց որ այդ թիմը որի անդամ էր ինքը մրցույթները հայտարարում որոնց հաղթում են պաշտոնյաների հարազատները եղբայրները կանայք զոհքանչները ասֆալտից մինչև պաշտպանության նախարարության մրցույթներ չի ասում որ իր թիմակիցը տղուն բանակից թռցնում է կասկածելի հանգամանքներում հասկանում եմ որ իր իրավասության մեջ չի եղել բայց հիմա ժամանակն է որ այդ ամենը պատմի հանդրությանը այն ինչ գիտի պատմի այդ ժամանակ ամեն բան գոնե այս փուլում կլինի ազնիվ Մարությանն ասում է թե իրեն խանգարում էին ավտոբուսներ բերել որ ասեին թե Հայկը նախընտրական խոստումները չկատարեց բայց ամեն բան արդար է Հայկ ջան քո արդեն նախկին թիմի եւ ոչ մի նախարարի ղեկավարի եւ առաջին հերթին Փաշինյանի ոչ մի խոստում չի կատարվել այդ քոնը հատկապես ինչի պիտի թողնեին կատարվեր Բա որ գալիս էիր ուրախ, ուրախ պատասխանատվություններ ստանձնում, մի հատ կողքներ նայեիր, ովքեր են։ Մերսի ասա, որ ուսապարկերով մի 50 հոգով չեն հարցակվել վրատ, ինչ է թե Նիկոլին ասել ես չէ։ Մարությանն ասում է, որ ավականու անդամներին շանտաժի են ենթարկել, բայց չի ասում, որ իրենց իշխանությունը ի սկզբանե մարդկանցից շանտաժով էլ ցուցմունքներ էր վերցնում, կալանավորում։ Եսին, դու հաստատ ավելի շատ բան կիմանաս։ Որը որից հետո է դրա համար եմ ասում եթե ուզում եք ազնիվ լինել իրոք խոսեք մինչև վերջ կիսատ մի խոսեք Հայկ Մարությանը հեղափոխական արժեքներից խոսեց որոնք ոտնահարվել են ԿՊ գրասենյակներում կառավարությունում ամեն օր որտեղ հայտնվել են ԿՊ-ն ու Նիկոլը բայց մի բան էլ չասաց հեղափոխության արժեքների մեջ չեր մտնում ազգային սև ու սպիտակի բաժանելը Դա Նիկոլի ցուցումով էր։ Հայկ Մարտյանը շատ ու շատ ավելի բան չասաց, քան ասաց, բայց արդյոք Հայկը ճիշտ է, որ այս ամենը ասաց միայն հեռանալու ժամանակ։ Արդյոք դատապարտելի չէ Նիկոլի ցանկացած ներկայ ու նախկին թիմակից, որը տեսնում է, թե ինչպես են քայքայում երկիրը, բայց համբերում է, մինչև այդ քայքայումը հասնի իրեն։ Չգիտեմ, ես այլ կերպ կանեի, այլ ժամանակ կանեի։ Բայց որ Հայկը այդքան համարձակություն ունեցավ ու սրանց երեսներին բավականաչափ բան ասաց, չեմ կարող չողջունել։ Այս համատարած կալանքների, քրյակաղաքական գործերի ֆոնին կարծում եմ միայն կարելի է հարգել գոնե այս մի դրվագով։ Կարճ ասած, Նիկոլ Փաշինյանի բնավորությանը ծանոթ լինելով սպասում եմ Հայկ Մարտյանի կալանքին։ Հայկը այսօր կարևոր գործ արեց, քանի որ այլևս այս իշխանությունը իրավունքը կորցրեց խոսելու նախկինների վատ բարքերի մասին։ Պարզվեց ամենից վատ բարքերը իրենց մեջ են, եղել են եւ կան, եւ դրա մասին շուտով կխոսեն իրենց շատ թիմակիցներ։ Հայկ Մարությանը առաջինն էր։